Բարի երեկո, իմ օրհնված Աստծո ժողովուրդ, հրավիրում եմ բոլորիդ, միացեք, այսօր շատ կարևոր բան ունեմ ասելու, կիսվելու, մի քանի օր առաջ Իսրայելից արեցի ուղիղ եթեր, ասեցի, որ անպայման կիսվեմ իմ հետ, որ հանդիպել եմ Իսրայելում, միացեք ինձ, միացեք ժողովուրդ ջան. Շատ բանից ուղիղ եթեր չեմ արել. Դե գիտեք, հարգելի պատճառներով միշտ ճանապարհներին եմ, միշտ գնում ենք, ծառայում ենք երկրից երկիր, Փառք Աստծո. Հունիս ամիսն է, եսակ ասեմ, մոտերապես արդեն հունիս ամիսն է, համարյա 22 երկիր եմ եղել այս տարի, այո, այս տարի. Դե ինչպես միշտ, սկսենք աղոթքով, ժողովուրդ ջան. Հայր Աստծո, շնորհակալություն այսօրվա համար, ես գոհություն եմ, գոհանում եմ ու գոհություն եմ տալիս քեզ, Տեր, ասում եմ շնորհակալություն, Տեր, որ տալիս ես այս հնարավորությունը, որ անեմ այս ուղիղ եթերը, քո Սուրբ Այրանտակ եմ տալի, Տեր ջան, այս ուղիղ եթերը, Տեր ջան, ուզում եմ, որ ոչ ոք այսօր այստեղից դատարկ չգնան, այն խոսքը, որ ունես նրանց համար, թող վերցնեն, Տեր ջան, թող կիրառեն իրենց կյանքում Հիսուս Քրիստոսի անունով, Տեր ջան, ամեն ինչ տալիս եմ քո պահապանության տակ, դու փառավորվիր, դու մեծարվիր, ամեն, ամեն, ամեն ժողովուրդ ջան, հրավիրում եմ նորից, միացեք, կարող եք կիսվել ձեր էջերում, եթե դժվար չի, կիսվեք ձեր էջերում, թող ձեր ընկերներն էլ միանան մեզ տեսնեն, ամեն, Փառք Աստծո, կարելի ասել, ինչ վերջի ամսու կեսը շատ ինտենսիվ էր ինձ համար, շատ ինտենսիվ, որ սկսեցինք Ազիայից, Սինգապուր, Մալազիա, Ինդոնեզիա, հետո շարունակեցինք Բրազիլիա, Պարագվայ, հետո արդեն որանում եմ տեղին կանցել, շատ օրհնված ժամանակ անցկացրեցինք Հայաստանում, հետո արեցինք 3 օրվա դպրոց, երազների մեկնաբանության դպրոց, շատ լավ դպրոց էր, եթե ով կա դպրոցին մասնակցելա, թող մի բան գրի, մի կոմենտ գրի, թե ինչքան լավ ժամանակ անցկացրեցինք Փառք Աստծո, դա ինձ հետո գրեցին, շատերն են գրում, ասում են, վայ, ափսոս, չիմացանք, ես զարմանում, ասում եմ, ոչ չեք իմանում, ես 2 ամիս շուտ դնում եմ այս ինֆորմացիան, որ բոլորդ իմանաք, լսեք, ասում եմ, մի խոսքով, դե պատահում ա, մարդ ես, կարողա լինելու ա, նորից ա լինելու դպրոցներ Հայաստանում, ոչ թե մի հատ, այլ մի քանի հատ, ժողովուրդ ջան, Փառք Աստծո, հետո Հայաստանից հետո եղա Բելարուսիայում, հետո Կալինինգրադ, հետո Լիտվա, մի խոսքով, Փառք Աստծո, հետո մեր տուն, Ֆրանսիա, ու այնտեղից շարունակեցի Իսրայել, Փառք Աստծո, ես արդեն Ֆրանսիայում եմ, Մարսելում եմ, վերադարձել եմ Իսրայելից, շատ կարևոր բան ունեմ ասելու, շատ կարևոր բան ունեմ ասելու, շատ կարևոր էր իմ Իսրայել գնալը, մի քանի ամիս առաջ ինձ իմ ընկերներից գրեցին, որ ուզում ենք անպայման գաս Իսրայել, իրանք Իսրայելից չեն, իրանք հրեաներ չեն, իրանք ուրիշ երկրում են ապրում, ասեցին, բայց մենք ուզենք, որ լինեն, շատ կարևոր, շատ դուրս մարդիկ են ու շատ լավ քշիր ունեն այս աշխարհում, մի խոսքով, համաձայնություն տվեցի, ասեցի, իհարկե իմ պլանների մեջ չի մտնում, բայց անպայման կգամ, անպայման կգամ, որ ու այդ ընկերս ասում է, ես ուզում եմ, որ դու պետք է լինես այնտեղ, չի, ոչ մի պրոբլեմ, մի մեկ վարկյան ժողովուրդ ջան, մեկ վարկյան, ու իրականում Փառք եմ տալի Աստծուն, որ ես եղա այդ աղոթքի նախաճաշին, առաջինը կարծեմ, որ շատ բարձր մակարդակի կազմակերպած էր, որովհետև այնտեղ ոչ թե միայն քրիստոնյա ժողովուրդն էին, ոչ թե միայն քրիստոնյա ծառայող ժողովուրդ էին, որ ասեմ հովիվներ, եպիսկոպոսներ, մարգարեներ, առաքյալներ, նո, կային այնտեղ տարբեր տեսակի մարդիկ, տարբեր խավի, տարբեր դիրքի, կային քաղաքական գործիչներ, 4-5 հատ մենակ պրայմ մինիստր տեսա, տարբեր երկրից, որ այնտեղ են, մեր այդ աղոթքի նախաճաշին էին, ու կային տարբեր դիպլոմատներ, կային
կային այ մորանում հայերեն այդ բառը պասլի տարբեր երկրերից, մի խոսքով 49 երկրից այնտեղ մարդ կար, ու ես իհարկե ես հասկացա, ես արդեն գիտեի, որ իմ ընկերս ինձ իզուր չի հրավիրա այնտեղ, Հայաստանից մենակ ես էի, Հայաստան ու Ֆրանսիան ես էի ներկայացնում, Հայաստան ու Ֆրանսիան, ու շատ կարևոր հարցեր բարձրացավ այնտեղ, ոչ թե ընդհանուր, այլ մի քանի կարևոր մարդկանց հետ, ու հանդիպեցի մեկին, ինքը քաղաքական գործիչ էր Իսրայելում, ես իրան ճանաչում եմ, բաղուց արդեն ինչ 3 տարի գիտեի այդ մարդուն, ու սկսեցինք խոսել, շատ ուրախացավ, ապշացել մնացել, զարմացել էր, որ ես այնտեղ եմ, եկել եմ Իսրայել, ու սենց խոսք բարձրացավ, ասում է, գիտես, ասում է, լսել եմ, որ ասում են հայերի մեջ շատ անտիսիմիտներ կան, սենց նայում եմ, ժպտում ասում, լսի, եթե հայերի մեջ անտիսիմիտներ կան, ասի, ուրեմն ես այդտեղ պիտի չլինեի, ու ասի, դու հասկանում ես, ինչի այդ խոսքը սենց բարձրացավ, ասում է, ես կռահում եմ, ինչ են այդ խոսքը սենց բարձրացավ, ասի, գիտես, այն ով որ ձեր երկրում զենքը ծախում իմ ազգու թշնամու, ինքը ինչ պետք է ասի, ինքը պետք է գտնի մի արդարացուցիչ բան, որ ասի հայրը անտիսիմիտ է, ասի քո գլխով ո՞նց կարա տենց բան անցնել, ասի դուք Հոլոկոստ եք անցել, մենք եղերն ենք անցել, հլը դու մի հատ մտածի, չէ, ասում է, իհարկե ես հասկանում եմ, ես ուզում չի կարճ կոնկրետ ասեմ, ու մենք շատ լուրջ խոսակցություն ունեցանք դրա մասին, ասի դու հասկանում ես, ասի այնով որ զենքը վաճառում մեր ազգի թշնամու, ինքը պետք է գտնի ինչ-որ հիմքեր, որ ասի, գիտեք, այս զենքը մենք ծախում ենք այս ազգի դեմ, որովհետև այս ազգը անտիսիմիտ է, հասկանում ես, բայց ասի դու գիտես, որ այդ ձև չի, դա այդ ձև չի, ու շատ լուրջ խոսակցություն ունեցանք ու շատ հարցեր դրեցինք իրա տեղը, ու գիտեք, ես մի բան եմ ուզում ասեմ, որ ժամանակը եկել է, որ մեր հայկական քաղաքական գործիչները փոխեն իրենց դիպլոմատիան, փոխեն իրենց քաղաքականավարությունը, փոխեն, որովհետև գիտեք, մեր մոտ կամ սևա կամ սպիտակա, մենք չենք կարողանում, եթե այն մարդիկ մինչև անգամ մեր դեմ են, մենք միանգամից իրենց դեմ փակվում ենք, էսի հայկական բնավորություն է, որը շատ վատ է, հակառակը մենք պետք է գտնենք այդ մարդկանց դիալոգ, հիմա ես էլ կարայ ասեի, գիտեք, ինչի ժողովուրդ ջան, հո մենակ դուք չեք ապրում այդ ծանրությունը, ես լավ գիտեմ, բոլորս էլ գիտենք, որ պատերազմի ժամանակ, 44 օրվա պատերազմի ժամանակ ինչ կատարվեց, մենք գիտենք, որ Իսրայելը, Իսրայելից լիքը զենք էին վաճառել մեր թշնամուն, ու մենք տեսանք դա, ու ես կարայ ասեի, որ ես չեմ գնում այնտեղ, բայց հիմա չի կարելի, հասկանես, վերցնել ամբողջ Իսրայելը, մի բանի տակ դնել, հակառակը, ես ասեցի, ես պետք է գնամ, որտեղ ես ունեմ լուրջ հարցեր, որ պետք է բարձրացնեմ, ու ես գիտեի, ես արդեն գիտեի, ում հետ պետք է հանդիպենք, ոնց պետք է հանդիպենք, մի խոսքով, ու փառք եմ տալի Աստծուն, որ ոնց ասես, չնեղվա, չփակվա, հասկանում եք, վայ, պետք չգնամ այնտեղ, իրանք արժանի չեն, իրանք մեր թշնամուն զենքեր են վաճառել, հակառակը, պետք է գնամ, պետք է տեսնեմ, ու ես ձեզ մի բան եմ ուզում ասեմ, այնտեղ շատ մարդիկ կային, չեմ ասում բոլորը, բայց ահագին մարդիկ ինձ լավ ճանաչում են, ու որը շատ ապշած էին, այո, շատ ապշած էին, որ ինձ տեսան, որտև այնտեղ, ես չգիտեմ, 250-300 հոգու մեջ չկար մի հատ հայ, ուրիշ հայ չկար, մեկը ես էի, փառք Աստծո, առաջին ամբողջ փառք Հիսուսին, որ տալիս է ճիշտ ընկերների, ճիշտ մարդկանց, ու այդ ընկերոջ ես ասեմ, դու ինչո անգամ չհասկացար ինձ, ինչու հրավիրեցիր այնտեղ այնենց հարցեր որոշվավ, մի խոսքով, ժողովուրդ ջան, գիտակից թե անգիտակից, ես եղա ոնց որ ասած իմ ազգի ներկայացուցիչ այնտեղ այդ մարդկանց մեջ, ու նորից եմ ասում, մի քանի մարդիկ ինձ անձամ մոտիկացան, որ գիտեին, ասում ենք չենք սպասում, որ դու ստեղ կլինես, ինչի չենք սպասում, հասկանում ենք, մենք բոլորս էլ հասկանում ենք,
ժողովուրդ ջան, փառք եմ տալի Աստծուն, հակառակը, այդտենց դեպքում ես կգնամ։ Պետք է գնամ թշնամու հետ էլ կնստեմ, խոսեմ, որ թշնամին հասկանա, որ ինքը սխալ է։ Ես չեմ փախնի, ես չեմ փախվի կամ բորբոքվեմ, նյարդայնանամ, հակառակը։ Մեր հայրը պետք է հասկանա, մենք պետք է փոփոխենք մեր քաղաքականությունը։ Մենք շատ թուր քաղաքականություն ունենք։ Տեսեք մեր թշնամին ինչ անում։ Սա Եվրոպան առավ, բոլորին առավ։ Իր նեֆտի դոլարներով, ժողովուրդ ջան։ Առավ, այո։ Ու այսօր ինչ էր անում։ Իր կեղտը, իր սուտը, իր մարդասպանությունը ինքը արդարացնում է միջազգային տաղավարի վրա։ Միջազգային տաղավարում ինքը արդարացնում է։ Իսկ մենք այսքան լավ խելոք պետք է նեղվենք, ժողովուրդ ջան, հասկացեք, այն դարը չի։ Այո, պետք է զենքել կվերցնենք, բայց եթե ամեն ինչ կարելի է, մեծ բաներ կարելի անել իմինա դիպլոմատիայի միջոցով, դա պետք է օգտագործել։ Ու ես շատ եմ մտածում եմ ու կոչ եմ անում, ով որ հիմա նայում այս ուղիղ եթերը, այն մարդիկ, որ իրանք քաղաքական լուրջ գործիչներ են, իրանք մտածեն, որ բացեն Հայաստանում, ստեղծեն Հայաստանում քաղաքականության դպրոց, որ մեր նոր քաղաքական գործիչները մտնում են իրանց աշխատանքի մեջ, սովոր են անցնեն այս դպրոցը։ Մեկը ես գարանտիա եմ տալի, ես շատ ուժեղ քաղաքական գործիչներ կբերեմ Հայաստան, որ այդ դպրոցում դաս տան։ Մեկը ես, ասում եմ։ Հասկանեք, մենք դրա կարիքը շատ ունենք։ Մեր գիտեք, ժողովուրդ ջան, ես չեմ ուզում գողալ մեր ազգին, ես նորից ասում, ես հայամոլ չեմ, ես ազգասեր եմ։ Բայց ես ուզում ասեմ, որ բոլորս պետք է հասկանանք, որ մեր ազգում ժամանակն է բաներ փոխել։ Բաներ փոխել։ Դա շատ կարևոր է։ Շատ կարևոր է։ Եթե դու իմ հետ համաձայն ես, գրի համաձայնը։ Մի խոսքով, փառք եմ տալի Աստծուն այս լավ ճանապարհության համար, լավ հանդիպումների համար, լավ ծանոթությունների համար։ Մի մարդ եկա մոտիկացավ, ինքը շատ մեծ դիրքում Ինտերպոլում աշխատող մարդ էր, եկա մոտիկացավ, ծանոթացանք, շատ բարեհամբույր, խոսեցինք, զրուցեցինք, խոսեցի, ով եմ ես, հայրից, մի խոսքով, ասում եմ, գիտեմ, լավ, մի ժողովուրդ ջան, մի խոսքով, ամեն տիրոջ առաջ եմ ասում, ամեն վարկյան, ամեն րոպե, ամեն ինչ արել եմ, որ մեր ազգի, ասում եմ, իմ ազգի ինձ իրենց է առաջ տանել, ուտերը, գիտի տերը տենում ադա, ժողովուրդ ջան, դրա համար նորից եմ ասում, մենք պետք է սկսենք աղոթել լուրջ, մեր ազգի մեջ բարձանան այդ դպրոցները, քաղաք իմինը, որ սովորեցնեն, ոնց շարժվեն, ոնց անեն, մենք պետք է փոխենք, մենք արմատներից պետք է փոխենք մեր քաղաքականությունը, մենք դրա պատճառով շատ ենք դուժը, մենք դրա պատճառով շատ ենք դուժը, մենք ինչի թշնամին ունի սենց պոլիտիկա, հլը Թուրքին նայի, ադրբեջանցուն նայի, նորից եմ կրկնում, Եվրոպայի սաղ դեպուտատներին առել էր, 3 ու քանի միլիարդ գումար են ծախսել այս 10 տարվա մեջ, իրանք 10 տարի, 15 տարի ինչ պատրաստում են, այդքան գումարներ են իրանք ծախսել, առել են Եվրոպային, որ այդ պատերազմը կարանային սկսեն, մենք էլ նեղվում ենք, ասում ենք, վայ ռուսները չոքնեցին, վայ ամերիկացիք չոքնեցին, վայ ֆրանսացիք չոքնեցին, դո լսեք, ժողովուրդ ջան, Աստված մեզ է տվել իշխանություն մեր հողի վրա, Աստված մեզ ուժ է տվել, մեզ խելք է տվել, մեզ խորագիտություն է տվել, որ մենք սկսենք անել, ձեռք ու ոտք ինչի համար է, ոչ թե ուրիշից սպասես, ձեռքը խնդրես, այլ դու պետք է անես, ու ես մի բան եմ ուզում ասեմ, որ ամեն մեկը հասկանանք, մենք պետք է չսպասենք, մենք պետք է չլինենք սպասողի դիրքում, մենք պետք է չլինենք սպասողի դիրքում, մենք պետք է լինենք գործող, որտեղ մենք շատ բան ունենք մեր ձեռքում, ու մենք պետք է կարողանանք կիրառել այդ ամեն ինչը, ոչ թե մենակ բարերով կամ նեղվենք, ես ազգը չօգնեց, ես մեզ զենք չտվեց, բայց ինչի պետք է տան, 30 տարի կերան մեր երկրի բյուջետը, ժողովուրդ ջան, 30 տարի, հասկանում եք, մենք կարայինք գումար դնեինք, մենք ուժեղ բանակ սարքեինք, մենք կարող ենք ամեն ինչ կարող ենք անել,
դրա համար ես նորից եմ ասում, որ ժամանակն է, ժամանակն է շատ բաներ փոխենք։ Շատ ջան, ամենակարևոր առաջի բանը պետք է փոխվի մեր դիպլոմատիան։ Պարկասո, չգիտեմ, չգիտեմ, այն որ ասում է, ինչքան Տեր ինձ տալիս է հնարավորություն, ես կանգնած եմ իմ ազգի համար, ու ես կշարնակեմ կանգնել, կշարնակեմ կանգնել։ Ես վերջում բան եղավ, ասեցի, որ նա անցած տարի հանդիպել էի վարչապետի հետ միամիտ Ջերմուկում, որ խոսեցի, ասեցի, լսի, ասի, ես ընկերներ ունեմ, շատ լուրջ ընկերներ ունեմ, միջազգային տաղավարում շատ մեծ մարդիկ են, բեր հանդիպենք, այս մարդկանց դռները բացենք, ես այս մարդկանց ուզում եմ բերել մեր երկիր, թող գան մեր երկիր իրանք ինվեստիցիաներ անեն, մեզ լուրջ, որտեվ ասեցի, ինչ որ մեր երկրի բյուջետն է, իրանք 10-14 անգամ ավելի իրանց ավելի շատ գումար ունեն, քան թե մեր երկիր իր բյուջետով տարվա։ Ու այդ մարդիկ ոչ թե նորից եմ կրկնում, ոչ թե ծանոթներ են, իրանք իմ ընկերներն են։ Ու մինչև այսօր ես պատասխան չունեմ, ու պրինցիպի քիչ եմ էլ սպասում այդ պատասխաններին, ես իմ գործն անում եմ ու կշարունակեմ անել, հետո կտեսնենք դրա արդյունքը։ Ինչ եմ ուզում ասեմ, ժողովուրդ ջան, եթե ամեն մեկս մտածենք մի քիչ, մի փոքր, գոնե ներդնենք մեր ժողովրդին, մեր ազգին, ամեն ինչ կարանք փոխենք, մի փոքր հող են, ժողովուրդ ջան, բայց մենք կարանք ծաղկացնենք մեր հողը, մենք կարանք ծաղկացնենք մեր ազգը, ամեն։ Այս լավ նորությունը, որ ուզում էի կիսվել, ու մեկ էլ մեր ազգին մի բան ապակասում, ամենակարևորը միաբանություն, մեր ազգին պակասումը միաբանությունը, մենք միաբան չենք, ճիշտն ասեմ, մեկս մյուսի ոտի տակ փորող, չգիտեմ, փնովող, փնովել է հետ լավ, հետի թեթև ասեցի, հետի շատ վատա, մենք պետք է հասկանանք, քանի մենք այդ կարգավիճակում ենք, մենք չենք կարա գնանք առաջ, մենք ի վիճակի չենք են գնալ առաջ, քանի մենք այդ կարգավիճակում ենք, 10 հոգում ենք, 10 հոգի ենք, հազարատ կուսակություն կա, ու ամեն մեկ իրա ճիշտն է գորում, բայց իմ գիտենք, աշխարում կա երկու բան, ճիշտ ու սխալ, մի հատ ճիշտ ու մի հատ սխալ, բոլորը ճիշտ են, իրանց դիրքից ու բոլորին ինչ են անում, փնովում են, որ բոլորը սխալ են, դա տենց չի, ու կստացի ես կոչ եմ անում մեր բոլոր հավատացյալ ժողովրդին, հավատացյալ ժողովրդին, ով որ հավատում Աստծուն, որ աղոթենք դրա համար, որ քանդենք այդ մեր երկրից այդ պարակման ոգին, այդ փնովման ոգին, մեկը մյուսի տակ փորելը, մեր ազգը դրանից հանգել, քանդենք այդ անեծքները, որ կարողանանք մեկս մյուսի համար կանգնենք, հասկանում եք, ես հավատում եմ ու ես շատ ուժեղ եմ հավատում այդի ճիշտ կարգավիճակը, ու ես ուզում եմ կիսվել, գիտեք, կար Նեյման այն Սիրիսկի վայնանաչալնիկը, Սիրիայի այդ գեներալը, որ հիվանդ էր, բորոտով հիվանդացեց էր, կասես թե ինքը մեծ, շատ մեծ գեներալ ու թագավորի կողմից սիրված գեներալ, ինքը մեռնում է, ամեն օր ինքը թուլանում է, բորոտը իրան ուտում է, ու գիտեք, մենք տենում ենք, որ հետո ինքը իմանում է Եղիսեի մարգարեի մասին, գալիս է Եղիսեի մոտ, ու մինչև անգամ, մինչև Եղիսեի մոտ գալը, ինքը գնում է թագավորի մոտ, թագավորը նամակ է գրում, ուղարկում է Իսրայելի թագավորին, Իսրայելի թագավորն ասում է, չեմ հասկանում, ասում է, այս թագավորի մեջ իմ հետ ուզում է կռիվանի, պատերազմանի, ես ու Աստված չեմ, որ բուժեմ իրա այդ վայնանաչալնիկին, հասկանում եք, ինչ եմ ուզում ասեմ, այդ իրա գեներալին, բայց ստեղ մի կարևոր բան կա, որ ես ըմբռնել եմ այս ամբողջ պատմության մեջից, կոնտեքստից մի բան, ես հասկացա, որ ես էլ այդ մարդու պես կարամ օգուտ բերեմ իմ ազգին, ու ամեն մեկս կարող ենք, հիմա մի բան ասեմ, շատերը լավ մեծ հայտնություն կվերցնեն իրանց համար, ու վերցրեք ու կիրառեք, ոչ մեկը չհամարձակվեք ասել, որ օй, գիտես, ես ի վիճակի չեմ, ես ով եմ, չգիտեմ, ես այդ մարդը չեմ, այդ կարգավիճակում չեմ, ինչ կարամ իմ ազգի համար անել, ամեն ինչ կարաս անել, ես էլի ճապոնացիներին մոտ եմ տեսել, ճապոնացիների, իրանք որ ծնվում են, իրանց մոր կաթի հետ, իրանց մեջ
դնում են, լցնում են, որ դու պետք է Ճապոնիա ազգին միշտ օգուտ բերես։ Ես եղել եմ Ճապոնիա, շատ եմ եղել ու լավ գիտեմ ինչ եմ ասում։ Ճապոնիայի կուլտուրայի հետ լավ, լավ ծանոթ եմ։ Հասկանում ես, այդ նույն բանը մենք պետք է հասկանանք, որ ամեն հայ կարա իր ազգին օգուտ բերել։ Ժողովուրդ ջան, նորից եմ ասում, սա հայամոլություն չի, սա ազգասիրություն է։ Եթե մենք չկանգնենք դրա վրա, ես ինչ եմ կատարում։ Թշնամին կուզի մեր ազգին բնաջնջել։ Ու այդ պատմության մեջ ինչ տեսա, ասում է այդ Նեյմանը, Նեյման թակա այդ վայնանաչալնիկը ինքը ուներ մի հատ աղախին, որ հրեա էր, մի հատ պստիկ աղախին ուներ, որ հրեա էր, ու այդ աղջիկը տեսնում էր, որ այդ գեներալը ոնց է տարապում բորոտից, ինքը տեսնում էր, որտեղ ինքը այդ տան մեջ էր ծառայում, այդ տան մեջ էր, ինքը տեսնում էր, այդ աղջիկը կասես ինքը ինչ էր, ինքով էր, մի հատ աղախինի մեկն էր, մի հատ ծառայի մեկն էր, ստրուկի մեկն էր, ինքը ինչ կարար աներ, ոչ մի բան, ինքը ուժ չուներ, բայց տեսեք ինքը ինչ արեց, ինքը մոտիկաց է ասում, լսեք, մենք մեր Իսրայելում ունենք մարգարե, գնա այս մարգարեի մոտ, այս մարգարեն կաղոթի քո համար ու դու կբժշկվես։ Այսի շատ խոր պատմություն է։ Այսօր մենք անտեսում ենք այս փոքր աղջիկներին։ Այսօր դու քեզ անտեսում ես, դու ասում ես, որ դու փոքր ես, դու ոչ մի բան չես կարողանել, բայց դա սխալ է, դու չարաչար սխալվում ես։ Ամեն մեկս կարող ենք բերել, ամեն մեկս մեր ներդրումը կարողանանք մեր ազգի համար։ Այս փոքր աղջիկը տեսավ, թե իր, չգիտեմ, տերը, դիրականը ոնց է տարապում, ցավաց իր սիրտը, որտեվ հայս ավելի քան համոզված եմ, որ այս Նեյմանը, այս թագավորը, ինքը, այս գեներալը, ինքը շատ էր սիրում այդ աղջիկան, եթե չսիրար այդ աղջիկը, երբեք չէր ասի այդպես բան, ու ինքը ասում է գնացեք, ու այդ աղջիկը լինում է շարժառիթի հիմքը, որ կարելի ասել, այսպես ասել, այս աղջիկը դառնում է Նեյմանի բժշկության հիմքը։ Եթե ինքը չասեր, այդ ինֆորմացիան չտար, ինքը մի քանի տարի էլ կապրեր և կմահաներ։ Ու հավատալով այս աղջկան, նրանք չգնալիս են առաջ։ Այո, Նեյմանը միգուցե մտածում էր, որ այս գեներալը մտածում էր, որ պետք է գնա, Եղիսե մարգարեն պետք է բան անի, Եղիսե մարգարեն պետք է դուրս գա, իրա ձեռքը դնի իրա վրեն, ասի, օ, գեներալ, բարով ես եկե, արի մի հատ աղոթեմ, ինքսքի դուրս էլ չի գալի։ Ասում է, գնացեք, մտեք ջուրը 7 անգամ թող մտնի դուրս գա, հորդանանի մեջ կբժշկվի։ Իհարկե, այս գեներալը ինքը ինչ էր, վատը զգաց իրան, ոնց կարելի է, ես գեներալ, հալով, ես եկել եմ ստեղ, ու ինքը չուզում իմ դեմ դուրս գա, չուզում մի հատ դուրս գա ինձ ընդունի, լավ է, փառք Աստծո, ճիշտ մարդկանց համար գեներալների կողմը, որ կանգնած են, ասում է, լսի, մի վրդովվի, բեր անենք ոնց որ ասում է, հետի վրդովում է, ինչի, մեր Սիրիայում չկա, մեր մոտ մենք գետեր չունենք ուրիշ, որ գնանք ուրիշ գետի մեջ, պետք գնանք իրանց գետը, ասում է, բեր անենք ինչ որ ասում է մարգարեն, մի խոսքով համաձայնվում է ու գնում է ու անում է ինչ որ ասել է իրան մարգարեն ու ինքը բուժվում է։ Ժողովուրդ ջան, այսի շատ խոր պատմություն է, շատ խոր պատմություն է, բոլորս կարանք լինենք այս աղախինի տեղը, այս աղախինի դիրքում ու անենք այն լավ բանը մեր ազգի համար, հիշեք դա, բոլորս, բոլորս, երբեք չասես, որ դու չես կարա, երբեք չասես, որ դու փոքր մարդ ես, մի սահմանափակի քեզ քո բարերով, ես չեմ կանգնի այնտեղ, որտեղ որ հասել եմ, այո, այո, ես չեմ կանգնի, ես գնալու եմ առաջ, քանի կենթանի եմ, ես շարնակելու եմ գնալ առաջ, շարնակելու եմ գնալ առաջ, կնեք ես խոսքը ռուսերենով եմ ուզում ասեմ, ասում է, դաժե պաուկ ժվյոտ ու չիրտոգը խցարյա, հասկանում եք ինչա, որտև ինքը չի, իրան հետաքրքիր չի, չի կանգնե ինչ-որ մի տեղ, ինքը շարնակել է բարձրանալ վերև, ես հավատում եմ ամեն մեկս ի վիճակի ենք ամել բերել մեր ազգին ամենալավը, դա մենակ գումարը չի, դա մենակ բարերը չեն, որ ամեն մեկս, ամեն մեկս, ամեն մեկս, որ ուզենք մենք այս աղջիկապես
կարանք բերել օրհնություն մեր ազգի վրա։ Ժողովուրդ ջան, օրհնում եմ բոլորիդ։ Օրհնում եմ Տեր Հիսուս Քրիստոսով, ուզում եմ, այո, այսօր իմ եթերը ավելի շատ կապ ունի մի քիչ քաղաքական ու մեր ազգի վերաբերվող։ Դա շատ պետք է, դա էլ է պետք։ Ես ուզում եմ, որ դու հասկանաս, դու հենց հենց չես այս աշխարհ եկել։ Դա քո մոր ու հոր համբյուրի հետևանքը չի, Աստված պլաններ ունի քո հետ։ Աստված պլաններ ունի, որ ուզում է կիրառի քո միջոցով, թե ազգի համար, թե մարդկության փրկության համար։ Ես ուզում եմ, որ դու հասկանաս, ես ուզում եմ, որ դու դուրս գաս քո այն կափարիչից, այն, որ փակվել ես, այն, չգիտեմ, այն ինչ որ քեզ սահմանափակում է, այն ինչն է սահմանափակում քո ամենօրվա հոգսերը։ Օյ, ես զբաղված եմ, ժողովուրդ ջան, բոլորս էլ ստեղ ենք, բոլորս էլ ունենք գործեր, բաներ, բայց մենք կարանք ճիշտ ժամանակին այդ աղջիկա պես խոսել։ Ու այդ երեխան, այդ աղջիկ, այդ աղախինը եղավ մեծ օրհնություն Նեյմանի այս գեներալի կյանքի համար, կյանքում ու իր ընտանիքի համար ու իր ազգի համար։ Դրա համար երբեք քեզ մի սահմանափակի։ Ես ուզում եմ, որ դու քանդես, ասես, ես Հիսուսյանով քանդում եմ այն սահմանափակությունը, որ գալիս է հոգսերի միջոցով իմ կյանք, ես քանդում եմ մինայի։ Այդ աղջիկը կարար ասել, դե ես աղախին եմ, ես ինչ կարամ անեմ, հենց ինչ արեց սա ինքը արեց, ինչ արեց ամբողջությամբ ինքը արեց, այդ կյանք տվեց, Աստված օգտագործեց այս աղջկան, որ բուժեր այդ գեներալին։ Աստված այսօր պետք է դու հասկանաս, քեզ ուզում է օգտագործել։ Կապ չունի, թե սրճարանում ես աշխատում, կապ չունի, որտեղ ես աշխատում, դու կարաս քո փոքրիկ ներդրումն անես մեր ազգի համար։ Մեր ազգի պրոբլեմը այն է, որ միշտ սպասում ենք մեկը պետք գա դրսից մեր համար անի։ Ոչ, ժողովուրդ ջան, ոչ, մենք պետք է հասկանանք, Աստված ունի հայոց որդիներ, մենք հայ որդիներ, հայ դուստրներ, ու իր երեխեքը պետք է անեն իր ազգի համար։ Ես փառք եմ տալի Աստծուն, որ Աստված օգնեց, իմ կյանքում շատ ճիշտ մարդիկ եղան։ Ես նկատի ունեմ իմ հոգևոր հայրը, որ ինքը արդեն 6 տարի մահացել է, Բրազիլիայից էր, ինքը ինձ ճիշտ ուղություն ցույց տվեց, որ երբեք չկանգնենք, երբեք չկանգնեմ այնտեղ, որտեղ որ ես հասել եմ, երբեք մի կանգնիր, մի կանգնիր ոչ քո հոգսերի մեջ, մի կանգնիր ոչ քո իրավիճակի մեջ, մի կանգնիր թե պարք ես, թե պարքերի տակ ես, թե բարգավաճում ես, մի կանգնիր, միշտ ճանապարհ կա, այո, փառք տու Աստծուն, որտեղ որ հասել ես, բայց ասա, ես չեմ կանգնում այնտեղ, ես շարունակում եմ գնալ առաջ։ Դա ագահություն չի, դա վատ նշան չի, որտեղ մենք շատ բան ունենք անելու, շատ բան ունենք անելու։ Ես թե Աստված այսենց մեկին ինպես մեկին է բարձրացնում ու օգտագործում ողջ աշխարհով, մեկ Աստված ինքը ջոկողություն չի անում, Աստծու մեջ չկա լավեր ու վատեր, բոլորը գնված են Հիսուսի սուրբ փայլունով։ Ինչու կասես մյուսները չեն ակտիվ չեն, ժողովուրդ ջան, սաղ պրոբլեմը գիտեք ինչում է, իրանց սահմանափակության մեջ, սաղ պրոբլեմը մտածելակերպի մեջ է, սաղ պրոբլեմը, որ դու թողնում ես քո հոգսերը քեզ կուրացնում են, մի թող, որ քո հոգսերը քեզ կուրացնեն։ Լսի, ես չեմ ծնվել մեծահարուստի տան մեջ, այո, ես ունեցել եմ շատ լավ մանկություն, ես ունեմ լավ ծնողներ, իրանք իմ կյանքում շատ մեծ դեր են խաղացել, թե մայրիկս, թե հայրիկս, փառք եմ տալի Աստծուն, բայց ես հարուստի ընտանիքում չեմ մեծացել, ես թագավորական պալատներում չեմ մեծացել, բայց ես մի բան գիտեմ, ամեն ինչ հնարավոր է Տեր Հիսուս Քրիստոսով։ Պարոյ պաուկ բվայտ ու չիրտոգախ ցերյա, ինչի համար, ինչի պատճառով, որ ինքը չի կանգնում, ինքը շարունակում է գնալ առաջ, Աստված ասում է,
Asta e cum grăbați asma. Zăbăvăm zadnie, prostiraem să pierd. Moran men canțiale, gând men caraci. Ai sor, șatere aprume în anțialov. Ai sor, șatere, dar țele în hamagic. Irați probleme de zarcă. Din hamarel, ce în care o anum gândele araci? Ce în care o anum gândele araci? Asumi, hoscum, asuma vor, meng gândumeng at slavă v slavă. Meng gândumeng parkiți park. Și meg eșată e masum. Meng gândumeng parkiți park. Voște parkiți park. Ba șatere sahmana pacumen. Meți asum vor ne lansme ce aprom. Șatere sahmana pacumen. Irans, ce gândeam, stereotip nerov. Իրանց ստերեոտիպներից ելնելով սահմանափակում են մեծ Աստծուն։ Ամեն ինչ հնարավոր է, ժողովուրդ ջան։ Մեզ սպասում են մեծ գագաթներ, մեծ հաղթանակներ, եթե մենք չկանգնենք։ Եթե դու այսօր հոգս ունես, ես կարող եմ քո համար։ Եթե դու տեսնում ես, որ քո հոգսը քեզ բռնել է, ու դու քո հոգսը զգում ես, որ այդ հոգսերը, դու այդ հոգսերի ձեռը խամաճիկ ես դառել, ու ամեն տարի նույն բանն է, ես կարող եմ։ Բայց դու պետք է այսօր որոշում կատարես, որ դու պետք է չհամաձայնվես ու չհամակերպվես այդ հոգսերի մեջ ապրելով, որտեղ շատ շատ եմ լսում, դե իմ ծնողներս ես են եղել, դե ինչ, հա եղել են, դու կարաս ավելին նանես, դու ավելին գնաս, կամ էլ հետ եմ լսում, դե իմ ծնողներս ինձ չտվեցին ուսմունքի, չտվեցին են, չարեցին են, չարեցին, հա չարեցին, դու կարող ես անել քեզ, դու կարող ես անել, ձեռու ոտ ունես։ Պրոբլեմը, գիտեք ինչ նա, այդ ուղերի սահմանափակումն է, որ ինձ պետք է անեն, ինձ համար պետք է անեն, ոչ մեկը, ոչ մեկին, ոչ մի բանով պարտավոր չի, բացի զայմնե լուպվի, բացու սիրոց, ժողովուրդ ջան, նրա համար ինչքան շուտ որ դուք հասկանաք, այն ինչ որ ձեզ սահմանափակում է, դուք պետք է չհամակերպեք նրա հետ։ Դուք պետք է չհամակերպվեք նրա հետ։ Դուք պետք է չհամակերպվեք նրա հետ։ Ինչ պարտավոր են անելու, ինչ պարտավոր են անելու, ձեզ ոչ ոք, ոչ մի բան պարտավոր չի անելու։ Դուք արդեն մեծ եք, դուք արդեն մեծ եք, ժողովուրդ ջան, դրա համար այսօր շատ կարևոր է, որ չհանձնվենք, որ չհանձնվենք, չհանձնվենք այն պրոբլեմների առաջ ու ասենք, որ սենց է, որ չանձնվենք, ժողովուրդ ջան, ուզում եմ այսօր աղոթել, եթե դու ուզում ես, որ այդ խոսքը քեզ է, խնդրում եմ, գրի ամեն, գրի համաձայնը, շատ կարևոր այդ ամեն ինչը, Հայր Աստված, շնորհակալություն, ով որ հիմա նայում է, ով որ հետո կնայի, աղոթում եմ Տեր այն մարդկանց համար, որ պրոբլեմները կուրացրել են նրանց, աղոթում եմ, որ քանդվի այդ պրոբլեմների ոգին նրանց վրայից, աղոթում եմ այն հոգսերը, որ բռնել են նրանց, աղոթում եմ Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Տիրոջ Արյունով քանդում եմ ձեր կյանքից, կանչում եմ Տիրոջ Արյան ուժը ձեր կյանք, կանչում եմ Տիրոջ Արյան ուժը ձեր ընտանիք, ձեր ներկա, ձեր ապագա, կանչում եմ Հիսուս Քրիստոսի Արյան ուժը ձեր առողջության վրա, ու մտքերի նորոգում գա ձեր կյանքում, Հիսուս Քրիստոսի Արյունով, Տեր, ես գիտեմ, որ դու ով որ նայի մա, ով որ հետո կնայի, դու ամեն մեկին սիրում ես, դու երբեք չես ինչ-որ գերադասել մեկին ավելի, քան թե մյուսին, չէ Տեր, ես գիտեմ, որ քո մոտ երբեք չի եղել ժողովություն, դու բոլորի համար քո որդուն ես տվել, բոլորի համար քո որդին այրունը թափել, ու ասում եմ Հիսուսի Արյան ուժը թող հիմա դիպչի ու քանդի այն ինչ-որ ձեր կյանքում ձեզ սահմանափակել է, թող քանդվեն այն հոգսերը, այն իրավիճակները, ինչում որ դուք բռնված եք, թող քանդվեն այն մեղքը, որ ձեր շղթայով կապել է, թող քանդվի Հիսուս Քրիստոսի Արյունով, ըստ Աստծո խոսքի համաձայն, Մատթեոսի, Մատթեոսի 18:18, ինչ որ կապեք, դա կապված կմնա, թե ֆիզիկական աշխարհում, թե հոգևոր աշխարհում, ինչ որ արձակեք, դա արձակված կմնա, թե ֆիզիկական աշխարհում, թե հոգևոր աշխարհում, Հիսուս Քրիստոսյանով կապում եմ այդ հոգսերին, կապում եմ այդ պրոբլեմներին, կապում եմ այդ հիվանդություններին, Հիսուս Քրիստոսյանով, ով որ հիմա նայում է նրանց կյանքից, կապում եմ Տեր Հիսուս Քրիստոսյանով, թե ֆիզիկական, թե հոգևոր աշխարհում, ու ասում եմ Հիսուս Քրիստոսյանով,
արձակում եմ տիրոջ օրհնությունները, տիրոջ անսահմանափակությունը ձեր կյանքում, որ ամեն մեկդ հասկանա, որ դուք կարող եք ավելին անել ձեր երկրի համար, ձեր ընտանիքի համար, մեր ազգի համար, Հիսուս Քրիստոսի անունով։ Տեր, կանչում եմ նոր ժամանակ ամեն մեկի վրա, նոր ժամանակ, նոր ընթացք։ Տեր ջան, ամբողջ փառքը քեզ, ամեն մեկի համար, թող փառաբանվի քո անունը, թող մեծարվի քո անունը, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, ամեն, ամեն, գրի ամեն, հալելույա։ Եթե դու ստացար այսօր մի բան կարևոր, գրի ստացամ, Տերը ձեզ օրհնի, ժողովուրդ ջան, շատ կարևոր է, ես կշարնակեմ, ես նորից կխոսեմ, որ ես մյուս անգամ անպայման կխոսեմ Աբրահամի կյանքից, որ Աբրահամը չկանգնավ, չմնաց այնտեղ, որ ինքը ապրում էր, այն կոմֆորտում, որ ինքը կար, ինքը շարնակեց առաջ, ու ինչի հասավ Աբրահամը, ժողովուրդ ջան, Տերը ձեզ օրհնի, նաև շնորհակալություն եմ ուզում ասել բոլորից շնորհակալ եմ, որ աղոթում եք մեզ համար, աղոթում եք մեր ծառայությունների համար, շնորհակալ եմ, որ թե ֆինանսական մասնակցում եք մեր միսիայի, մեր ծառայության մեջ, Տերը բոլորիդ օրհնի, ժողովուրդ ջան, սիրում եմ բոլորիդ, օրհնում եմ բոլորիդ, ու ասում եմ շուտով կտեսնվենք նոր ուղիղ եթերում, օրհնում եմ ձեզ, ստեսություն։